44-օրյա պատերազմում կապանցի և քաջարանցի զոհվածների ընտանիքներին հայօգնության միության միջոցով նյութական աջակցություն է ցուցաբերվում։ Նախաձեռնողը ծագումով արձվանիկցի Արեգնազան Մանուչարյանն է Վաշինգտոնի հայ համայնքի անդամների հետ, ովքեր պատերազմի ավարտից հետո իրականացրած դրամահավաքով հավաքեցին 45,000 դոլար գումար։ Մենք իրականացնում ենք այդ առաքելությունը Արեգնազան Մանուչարյանի նախաձեռնությունը և Հոմի Հայաստանի շրջանային վարչության ծրագրերի շրջանակներում 62 ընտանիքի հասնում ենք 500-ական դոլար։ Նախաձեռնության անդամներն իրենց զորակցությունն են հայտնում զոհված տղաների ընտանիքներին։ Սա միակ նախաձեռնությունը չէ, որով հանդես է գալիս հայօգնության միությունը։ Մենք արդեն մեր կապանի մասնաճյուղը հավաքագրել է բոլոր այն ընտանիքների երեխաների փաստաթղթերը, որոնք անչափահաս են, նաև չափահաս այն երեխաների փաստաթղթերը, ովքեր ուսանող են տարեկան օգնության համար։ Զոհերը կան, դա մի քիչ ցավալի է, բայց նաև շատ կարևոր է, որ այդ ընտանիքներին փորձեն աջակցեն, անկախ նրանից կապ չունի ու պատրաստակամ աջակցելու։ Այսօրվա պահին հայօգնության միությունն է այդ նախաձեռնությունը վերցրել իր ձեռքը, նորմալը ինչքան կարող են թող օգնեն։ Վեր կթարմուն է ընտանիքների հետ կապված, գիտեմ, որ ընտանիքներ կան, որոնք դժվար են ապրում, ինձ թվում է, որ այս օգնությունը շատ ճիշտ է։ Հայօգնության միության միջոցով ձեռք է մեկնվել նաև Արցախից տեղահանվածներին։ Նախաձեռնության արժեքավորությունն այն է, որ օգնություն է հասցվում տուժած բոլոր ընտանիքներին։ Ժողովրդիս հետ, ժողովրդիս համար կարգախոսով հայօգնության միությունը առաջիկայում էլ նոր նախաձեռնություններով հանդես կգա։